ծառը ցանկանանք դնի, ինչ որ մի բան ու ցակցին այնպես կանի, որ դա բաց ցակցի։ Հիմա այս պարատային մետը դուք ուզում եք դատարան, բայց կան չէ այնպեսի փախվելու դետալներ, որոնցից հնարավոր է բարձել ու ասել, որ այո, փորձարարները շուտ միշտ են, թե բարենաստանյան ոճը գործողություն, թե արդյունքի ոգին հարվածել մրցակցի, իրոք երբ ատաման հարվածել չէ, կան թե ամենատիպավ ոգին մրցակցի, երբ առաջ չեք մտածում, որ անիմաստ կլինի ձեր դիմերը, եթե կան նման դետալներ, որոնցից հնարավոր կլինի կարճ։ Ուրեմն նայեք, ասեմ այդ կհպվելը, որ ուրեմն կա ակտիվ ու պասիվ ցերկ մեր կոդեմարդում մրցավարության լեքսիկոնի մեջ, այսինքն ակտիվ ու պասիվ, այսինքն պասիվը այն է, որ դե եմ իր ես ոտքս կտանեմ քո ձեռքի կողքը, գտկամնի քո ձեռքը իմ ոտքին, կամ իմ ոտքը քո ձեռքին, եթե ես չեմ խանգարում գործողությանը, դա պասիվ է։ Արտուրի մոտ կա եղել է հպում, բայց պասիվ հպում է եղել, ինքը չի խանգարել քո կոդեմարդի քո գործողությանը, դա պասիվ ձեռքն է, իսկ ակտիվը, երբ այ պարսիկի հետ նկարը, որ նայեք կտեսնեք ակտիվը ոնց էր բռնում է ձեռքը, այսինքն շարժման ժամանակ բռնում ես, կանխում ես շարժումը, այդպիսի բան Արտուրի հետ չէր։ Ճիշտ եք ասում, եթե ուր որ դիմում ենք և նրանք են ուզում ցույց տալ, այսինքն պեպոյի մեջ էլ չէ, դա եղավ, բայց էլի արտարը չխախտեց, այսինքն ուզում են այդպես, եթե այսօր այդ դադարանը ուզենա արտարությունը տեսնել, հաստատ կտեսնի արտարությունը, որտեվ այնտեղ ծապիսներով կերևա, իսկ եթե չուզենա արտարությունը տեսնել, ինքն էլ կարճի այդպիսի բաներից, այո, իրանք էլ կարող են կարճել, աշխարհը պատմություն են անցել, ես շատ փոքր եմ, որ ասեմ, այդ պատմությունները մարդկանց գլխով ամեն ինչ անցել են, ինձ ավելի պետար վիճակում կարող է մարդիկ հանդիս եղած լինեն, բայց համինային դեպս ինձ հասկացակ, էպոն պարզ օրինակ եմ ես, եթե այնտեղ ուզենան էլի նույն օգուտը տան այդ մարզիկներին կամ բաներին, այո, կարող են կարճել։